ולהזמין אותו מרגיש איך מנהל יפורצן בעיקרן. ես եկել եմ ազատության հրապարակ, չեմ պատրաստվում այլևս վերադառնալ տուն, ուզում եմ լինեմ այստեղ, շփվեմ յուրաքանչյուրի հետ, խոսենք, հասկանանք, ինչ է կատարվում և ինչ պետք է անենք։ Պետք է մեծ երկխոսության արդյունքում ձևակերպել այն օրակարգը, որը մեզ պետք է հետագայի համար։ Սկսել կամ նախաձեռնել պարզ ու անկեղծ ուղիղ երկխոսություն մեր համայնքների հետ, մեր բնակիչների հետ։ Շատ խնդիրներ կա, դրա համար պետք է խոսենք ու ամեն մեկս մեր հերթին փորձենք նաև այլոց հետ խոսել, ներկայացնենք այս իրավիճակը։ Ազգային արժե համակարգ ձևավորելու խնդիր ունենք, մենք մտածելակերպ ձևավորելու խնդիր ունենք, որը գալիս է շատ այնպես ցածր տարիքից, երիտասարդությունից փոխած, պետք է աշխատանքներ արվի։ Այնքան են մարդկանց կյանքը վատացրել, որ մարդը մտածում է իր մենակ հանապատորյա հացը վաստակի, ու այդ իր համար արդեն վերջ աշխարհը։ Այս իշխանությունները ասում են, մեր ճանապարհը խաղաղության դարաշրջան բացելն է, դրա համար մենք պետք է սկսենք խոսալ, պետք է զիջենք։ Սկսում ինչ ուզում ատանք, որովհետև մենք այնտեղ գնում ենք խաղաղության, դրանից դրի չեն ուզում։ Հայերի ռուսացիական առողջության օրակարգը, Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգությունը։ Այս իշխանությունները պետք է հեռանան, որպեսզի կարողանանք կտրել այն պարտությունների շղթան, որը մեզ հետապնդում է, և կարողանանք ձևակերպենք մեր այն օրակարգը, որով պետք է ապրենք հետագայում։ Հայաստան, ոգի, Հայաստան, ոգի, Հայաստան, ոգի։ Ժամը 18:30-ի հավաքում ենք ազատության հրապարակում։